Հետևում ենք կարևոր իրադարձություններին առաջին լրատվականի եթերում օրվա գլխավոր թեման հետևյալի մասին է։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը նստացույցը սկսեց Ստեփանակերտում միանալով վերածննդի հրապարակում մեկնարկած ակցիային։ Շրջափակման ողջ ընթացքում մենք հույս ենք ունեցել, որ միջազգային համայնության տարբեր դերակատարներ կվերացնեն շրջափակումը, կկանխեն դրա հետագա խորացումը։ Սակայն մենք լսել ենք միայն բարի խոսքեր, բայց ոչ երակոմ հայտարարության, ոչ ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրամանների, ոչ մարդու իրավունքների եվրոպական դատարանի որոշումների, ոչ էլ միջազգային կազմակերպությունների, առանձին պետությունների եւ այլ դերակատարների կոչերի գործնական կատարում այդպես էլ չտեսանք։ Որոշումից որոշում, կոչից կոչ Արցախի ժողովրդի վիճակը գնալով բարդացել է, իսկ Ադրբեջանը դարձել է ավելի ու ավելի սանձարձակ, ինչը նշանավորում է միջազգային իրավակարգի հոգեվարքը։ Դեկտեմբերից հունիս տևած հյուսող շրջափակումից եւ վերջին մեկ ամսվա լրիվ պաշարումից հետո այժմ Արցախում ունենք սննդի, վառելիքի, դեղորայքի, հիգիենայի եւ այլ առաջին անհրաժեշտության պարագաների մեծ սողություն, գյուղատնտեսական աշխատանքների գրեթե ամբողջությամբ կասեցում, հանրային տրանսպորտի գործնեության ծավալների խստիվ կրճատում, շուտով դադարում, ջրի ու կապի ենթակառուցվածքների շարունակական խափանումներ, հիվանդանոցների, հացի արտադրամասերի եւ այլ կենսական օբյեկտների աշխատանքների խափանումներ, էլեկտրամատակարարման այլ ընտրանքային լուծումների բացակայության պատճառով, երեխաների, հղիների եւ այլ խոցերի խմբերի թերսնուցում, հարյուրավոր բաժանված ընտանիքներ եւ այլ եւ այլ։ Մի քանի օրվա մեջ այս վիճակը շատ ավելի սուր է դառնալու իր բոլոր անդառնալի հետևանքներով հանդերձ։ Այս ողջ ընթացքում Արցախի Հանրապետության իշխանությունների կողմից բազմաթիվ միջոցներ են ձեռնարկվել թե միջազգային հարթակներում եւ թե տեղում ապահովելու համար պատշաճ դիմադրության ադրբեջանական ոտնձգություններին։ Դրանց հիմնական մասը տեսանելի չէ, հաշվի առնելով տարբեր զգայուն հանգամանքներ եւ նաեւ այդ ջանքերի շնորհիվ են կարողացել այսքան ժամանակ դիմակայել շրջափակման ծանր մարտահրավերներին։ Իր տեսահաղորդում Արցախի նախագահը նաև նշում է, թե սա լրացուցիչ ճիք է միջազգային ուշադրությունը գրավելու, հորդորելու միջազգային հանրությանը պարտադրել կատարել իր ստանձնած պարտավորությունները։ Հաշվի առնելով առկա ծանրագույն իրավիճակն ու վերահաս հումանիտար ու անվտանգային աղետը, ես որոշել եմ դիմել ծայրահեղ միջոցի։ Այն է հենց այս պահից Ստեփանակերտի վերածննդի հրապարակում միանալ բազմաթիվ քաղաքացիների կողմից մեկնարկված նստացույցին։ Սա լրացուցիչ ճիք ու ահազանգ է միջազգային գործնական ուշադրություն գրավելու, հորդորելու, միջազգային հանրությանը կատարել իր ստանձնած պարտավորությունները, մղելու հայ ժողովրդին և մեր բոլոր բարեկամներին ակտիվ ու անհապաղ գործողությունների։ Այս նստացույցով մենք ակնկալում ենք, որ Հայաստանը, Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Ֆրանսիան, Եվրամիությունը, ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդն ու այլ լիազոր մարմիններ, ինչպես նաև բոլոր մնացած առնչվող դերակատարները զերծ կմնան առաջին հերթին Ադրբեջանի հետագա ագրեսիվ ու հանցավոր գործողությունները խրախուսելուց և անտեսելուց, իսկ այնուհետև կկատարին իրենց պարտավորությունները եռակողմ հայտարարության, ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի հրամանների և միջազգային այլ ակտերի ու պայմանավորվածությունների պատշաճ կատարման ուղղությամբ։ Իսկ ահա այն հայրենիքում և Սփյուռքում բնակվող հայ ժողովրդի բոլոր հատվածներից ակնկալում ու խնդրում ենք, որ բոլոր հնարավոր գործողությունների դիմեն որոշում կայացնողների ուշադրությունը հրավիրելու և Արցախին աջակցող գործնական քայլեր կատարելու ուղղությամբ։ Այդ համատեքստում ողջունելի է վերջին օրերին մեկնարկած համաժողովրդական շարժումը, այն բոլոր արցախցիների սրտերից ու հոգիներից բխած շարժում է, որի պատշաճ շարունակության ու զարգացմանն ենք սպասում ողջ հայ ժողովրդի շրջանում, ինչպես նաև մեր բարեկամների։ Վստահ եմ, որ տարբեր երկրներում նստացույցների ու բողոքի ու իրազեկման այլ զանգվածային արշավների միջոցով հնարավոր է շոշափելի արդյունք ահովել այս պայքարում։
Միջազգային հանրությունը պետք է զգա հայ ժողովրդի վճռական կանքն ու սատարումը Արցախին, քանի որ Արցախի հայկական ու արժանապատիվ ապագայի բանալին հենց հայ ժողովրդի ձեռքերում է։ Մեկնարկածն ստացուցին միանալն իմ սահմանադրական, քաղաքացիական ու ազգային պարտավորությունների կատարման ուղղված սարյահեղ քայլ է, այս իրավիճակում ես ավելի արդյունավետ այլ տարբերակ չեմ զգում, չեմ գտել։ Այն որևէ կերպ էականորեն չի ազդելու պետական կառավարման համակարգի գործունեության վրա և բոլոր մարմիններին ու պաշտոնյաները շարունակելու են իմ գլխավորությամբ կատարել իրենց ծառայողական պարտականությունները։ Արցախի նախագահը նաև նշում է, թե միշտ բաց են եղել ադրբեջանական կողմի հետ քննարկելու ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության բոլոր բաղադրիչները և կողմերի մտահոգությունները մշտապես դրսևորել են որպես կառուցողական կողմ, գիտակցելով Արցախի խոցելի վիճակը, բայց և ձգտելով պահպանել կենսական իրավունքները և շահերը։ Սակայն Ադրբեջանը երբեք չի ցանկացել իրական երկխոսություն ունենալ մեզ հետ, միջազգային անպատժելիությունից խրախուսված, ընտրելով ագնացող բռնաճնշում և հպատակեցման ճանապարհը, նշել է Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահն իր ուղերձից հետո ուղևորվել է վերածննդի հրապարակ, տեղավորվել բացված վրանի տակ, նրա հայտարարությունից հետո շտաբ խորհրդակցությունը հրավիրել նաև Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը, հայտարարել, թե նախագահի հետ միանում է նստածություն։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ նստածույցը պայքարի ծայրահեղ միջոցներից է, բայց ոչ ամենածայրահեղը։ Արցախում ոչ բոլորն են կիսում պայքարի այս ձևը, Արցախի միասնական հայրենի կուսակցության նախագահ Սամվել Բաբայանի կարծիքով Ադրբեջանը անելու է այն, ինչ ցանկանում է։ Առաջի հերթին պետք է ՄԱԿ-ի ներկայություն լինի Արցախում, պետք է Հայաստանի իշխանությունները ուղղությամբ աշխատեն բոլոր իրենց հնարավորությունները ներդնեն, որ ՄԱԿ-ը ներկայություն ունենա Արցախում։ Երկրորդ խնդիրը դա հոխվստահության Ադրբեջանի հետ ուղիղ բանակցություններն է առանց երրորդ կողմին, այո, սա է խնդրի լուծումը, այլ լուծումներ, ովքեր կառաջարկեն, սպասենք, տեսնենք, որ չի լինում, չի լինելու։ Եվ երբ որ Ադրբեջանի, երբ որ Թուրքիայի նախագահ նույն Եվրոպայից հայտարարում է, որ Ադրբեջանը դա, Ալիևը դա իմ եղբայրն է և Ադրբեջանի հետ խնդիրները պետք է լուծի և Ռուսաստանը պետք է դուրս գա 25 թվականին պայմանավորված պայմանագրի համաձայն, եթե նա, ասենք, խելոք լինի, ասենք, մոտրապես ասենք մի բառ օգտագործենք, հա, ցարտը խոսում է նրա մասին, որ իրանք իրար հետ պայմանավորված թիկունքը պահում է Թուրքիան, Ադրբեջանը անելու է նա, ինչ որ ցանկանալու է, հա, ինչ որ ցանկանում է, ինչ որ ինքը համարում է ճիշտ, սա փաստ է։ Հիմա մենք գդմենք նամակներով, միտինգներ կանենք եւ այլ եւ այլ եւ այլ, դա ոչ մի օգուտ չի բերելու այս փուլում, բայց միևնույն ժամանակ որպես ընդդիմադիր քաղաքական ուժ եւ անհատ, որը իմանում եմ մեր ժողովրդին եւ իմանում եմ Ադրբեջանը, ես չէի կարող ասել, որ ոչ մի արեք կամ ճիշտ չի կամ այսա, ես ասում եմ իմ տեսակետը սա է, բայց եթե կա այլ տեսակետներ, խնդրեմ փորձեք, բայց վերջում գալու եք այդ կետին։ Արայք Հարությունյան իր խոսքում նշել էր, թե ակնկալում են, որ Հայաստանը, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Եվրամիությունը, այլ դերակատարներ զերծ կմնան առաջին հերթին Ադրբեջանի հետագա ագրեսի և հանցավոր գործողությունները խրախուսելուց և անտեսելուց, իսկ այնուհետև կկատարեն իրենց պարտավորությունները Եռակողմ հայտարարության, ՄԱԿ-ի արդարադատության, միջազգային դատարանի հրամանների և միջազգային այլ ակտերի և պայմանավորվածությունների պատշաճ կատարման ուղղությամբ։ Հայաստանի արտգործնախարարությունն է արձագանքել Արցախի նախագահի այս հայտարարությանը, նշել, թե Հայաստանը հետևողականորեն պահանջում է Ադրբեջանի կողմից Լաչինի Միջանսկի ապօրինի արգելափակման վերացում և դա արտացոլվում է նաև գործընկերների հետ բոլոր քննարկումներում։ Բրյուսելում Եվրամիության նախաձեռնած Եռակողմ հանդիպումից առաջ մեկնարկած և այժմ նախագահի նստածույցով զուգորդված Բողոքիայից գործողությունները ըստ մի շարք վելուցաբանների ուղղորդվում են Ռուսաստանի կողմից, որը ցանկանում է իր ձեռքում պահել կարգավորման կամ ավելի ճիշտ չկարգավորման բոլոր սանձերը, հեռու պահելով արևմուտքին տարածաշրջան մուտք գործելու հնարավորությունից։ Ռուսաստանի ԱԳՆ-ն հուլիսի 15-ին Փաշինյան, Ալիև, Միշել հանդիպումից առաջ հայտարարություն տարածեց, նշեց, թե անհրաժեշտ է անապաղ սկսել Բաքվի և Երևանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստումը
հիմնվելով նախկինում ձեռք բերված պայմանավորվածությունների վրա, ընդգծում է ռուսական կողմը, հավելելով, այդ փաստաթղթի անբաժանելի մաս պետք է դառնան Ղարաբաղի հայերի իրավունքների եւ անվտանգության հուսալի եւ հստակ երաշխիքները, ինչպես նաեւ Ռուսաստանի, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև երկկողմ պայմանագրերի ամբողջ փաթեթի անշեղ իրագործումը, այդ թվում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշրջափակումը եւ հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման գործընթացի մեկնարկը։ Ըստ էության, Ռուսաստանը նոյեմբերի 9-ի փոխարինող նոր համաձայնություն է պահանջում, որպես ավելի ամրապնդի իր տարածաշրջանում փոշիացող ազդեցությունը։ Ռուսաստանի արտգործնախարարության այս հայտարարությանն արձագանքել էին ոչ թե Երևանից, այլ Բաքվից, պնդել, թե այն հակասում է Ադրբեջանի եւ Ռուսաստանի դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագրի եւ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի Ադրբեջանի տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության մասին հայտարարություններին։ Երեկելի դեպ Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը Ռուսաստանի նորանշանակ դեսպան Միխայել Եվդոկիմովի հետ հանդիպմանը հայտարարել էր, թե այդ արձագանքը չի համապատասխանում Մոսկվայի եւ Բաքվի միջև դաշնակցային փոխգործակցության մասին հռչակագրի ամրագրած սկզբունքներին։ Նա նաև պնդել էր, որ Լաչին անցագետի տեղադրումը Ադրբեջանի ինքնիշխան իրավունքն է եւ ուղղված է իբր հակաօրինական գործունեության կանխարգելման ու թափանցիկության ապահովմանը։ Բայրամովը նաև կրկնել էր իր ձևակերպմամբ Ադրբեջանի հայ բնակիչների պաշտմունքների բավարարման համար Աղդամ Ստեփանակերտ ճանապարհի օգտագործման առաջարկը, որը արել էր անցած շաբաթ։ Ռուսաստանի Դաշտային խորհրդի միջազգային գործերի կոմիտեի նախագահ Գրիգորի Կարասին իր Telegram-յան հալիքում արձագանքել էր Ադրբեջանի Միլի Մեջլիսի падգամավոր Գուդրատ Հասանգուլիևի կոշտ հայտարարություններին։ Ադրբեջանցի падգամավորն ասել էր, թե Ռուսաստանը չի ցանկանում խաղաղություն Հարավային Կովկասում եւ շահագրգռված է շարունակել արյունալի հակամարտություն ադրբեջանցի եւ հայ ժողովուրդների միջեւ։ Ըստ Կարասինի, падգամավորն իրեն թույլ տվել է Ռուսաստանին անվանել ընդհուպ, անվստահելի եւ Արյունարբու եւ պանջել դուրս բերել ռուսական խաղապա զորակազմը։ Եվ այս առումով ամենաուշագրավը, որ բացահայտում է Ռուսաստանի նաև իրական նպատակները, երեկ Ռուսաստանի արտգործնախարարությունը հրավիրվել Ադրբեջանի դեսպան Փոլադ Բյուլբուլօղլուն քննարկելու իրավիճակը Հարավային Կովկասում, Բաքվի եւ Երևանի խաղաղության գործընթացը։ Փոխարտգործնախարար Անդրեյ Ռուդենկոն իբր դժգոհել է Ադրբեջանի արտգործնախարարության ոչ կոռեկտ մեկնաբանություններից, ընդգծել, որ Ռուսաստանը միշտ հարգանքով է վերաբերվել Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը, հավատարիմ է դաշնակցային համագործակցության մասին հռչակագրի ոգուն եւ տարին։ Ռուսական կողմը հաստատել է իր պատրաստակամությունը մոտ ապագայում Մոսկվայում արտգործնախարարների երկկողմ հանդիպում կազմակերպելու վերաբերյալ։ Այդ հանդիպանը կարող են քննարկվել ամենաբարձր մակարդակով պայմանավորվածությունների կատարման ուղիները, ներառյալ խաղաղության պայմանագրի շուրջ համաձայնությունը, որին կհաջորդի Մոսկվայում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների գագաթնաժողովը եւ դրանում նշված փաստաթղթի ստորագրումը։ Փաստացի, ըստ էության, Ռուսաստանն անում է ամեն ինչ, որ գրավորը որևէ փաստաթուղթ ստորագրվի բացառապես Մոսկվայում իրենց պայմաններով։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության դավաճանական հայտարարությունից հետո նախորդ օրը նույն գերատեսչությունը հայտարարություն տարածեց, որ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն Մոսկվայում հանդիպել է Ադրբեջանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Փոլադ Բյուլբուլօղլուի հետ։ Ըստ հայտարարության քննարկվել են իրավիճակը Հարավային Կովկասում, Բաքվի և Երևանի միջև խաղաղության գործընթացը։ Ռուսական կողմը հաստատել է Լաչինի միջանցքի ամբողջական և անհապաղ ապաշրջափակման, դրա երկայնքով երկու ուղղություններով տրանսպորտային կապերի վերականգնման անհրաժեշտությունը, որը բխում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարությունից և Լեռնային Ղարաբաղում բնականոն կյանքի համար պայմանների ստեղծման անհրաժեշտությունից։ Առաջին անգամ ռուսական գերատեսչությունը մատնանշել է, որ Բյուլբուլօղլուի հետ հանդիպմանը Ռուդենկոն հայտարարել է, թե Ռուսաստանի Դաշնությունը միշտ հարգանքով է վերաբերել Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, հավատարիմ է դաշնակցային համագործակցության մասին երկկողմ հռչակագրի ոգուն և տառին։ Սակայն դա չի չեղարկում հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացը, բազմակողմանիորեն խթանելու օրակարգային բոլոր հարցերը, ներառյալ Լեռնային Ղարաբաղի բնակչության իրավունքների և անվտանգության ապահովումը բացառապես խաղաղ, քաղաքական և
դիվանագիտական ճանապարհով լուծելու խնդիրը։ Սրա մասին ռուսական գերատեսչությունը մատնանշել է առաջին անգամ։ Ստացվում է, որ Ռուսաստանը փորձում է արևմուտքից վերցնել իր ձեռքը հայ-ադրբեջանական Արցախի բնակչության իրավունքների եւ անվտանգության հարցերի կարգավորման գործընթացը։ Վերջինս ընդհանրապես Ռուսաստանի յուրակարգում չի եղել։ Նրանց պատկերացումներն Արցախի մասին տեղավորվել են Լավրովի հայտնի կարծիքի մեջ։ Արաբացիների համար մոտավորապես իրավունքների այնպիսի հավաքածու անհրաժեշտ կլինի, ինչպիսին դիտարկում էին 10 տարի առաջ Բելգրադի ու Պրիշտինայի միջև ստորագրված Կոսովոյի սերբական ինքնակառավարման մարմիններ ստեղծելու մասին համաձայնագրում։ Լեզու, ինքնակառավարում, կրթություն, մշակույթ, կրոն, տնտեսական բնույթի հատուկ հարաբերություններ Սերբիայի հետ։ Ըստ երևույթին Մոսկվայում կարծում են, թե հնարավոր է նստել արդեն հեռացած գնացքը։ Ի դեպ, հատկանշական է, որ փորձագետներն ու քաղաքագետները կարծիք են հայտում, որ ռուսական կողմի այս ձգտումներն ազնիվ չեն։ Նրանց կարծիքով Ռուսաստանը շարունակում է կիրառել հիբրիդային պատերազմի տարերից դիվանագիտականը եւ ռոպագանդիստականը, որպեսզի խափանի խաղաղության գործընթացը։ Դրա համար, ըստ փորձագետների, Մոսկվան թիրախավորում է Հայաստանի ղեկավարությունը ձեռքերը լվանալով իր իսկ նախագահի ստորագրությամբ ստանձնած պարտավորություններից, ակտիվացնում է իր ագենտուրային, փորձում է վատացնել հարաբերությունները Հայաստանի հետ հարևան երկրների, մասնավորապես Իրանի հետ, ակնհայտ ճնշում է գործադրում Հայաստանի վրա արևմուտքի հետ ցանկացած նախագիծ թույլ չտալու համար, օգտագործում քաղաքական տնտեսական լծակներ եւ այլն, նաեւ մոբիլիզացնում է Արցախում գտնվող անհայրենիք ստահակներին, այդ թվում ներկա եւ նախկին պաշտոնյաների։ Նախկին պաշտոնյաներից մեկը թերթերից մեկին հայտնել է, որ Ադրբեջանի իշխանությունները պատրաստել են Արցախի հանրապետությունը եւ նրա ժողովրդին ամբողջապես Ադրբեջանի կազմ ինտեգրելու ծրագիր, որը ըստ էության ճանապարհային քարտեզ է։ Ըստ թերթից ռուսաքսի, այդ ծրագիր ճանապարհային քարտեզ նախատեսում է ինտեգրման 4 փուլ։ Փաստաթղթերի այդ թվում առաջին հերթին անձնագրերի փոխարինում ադրբեջանական անձնագրերով, Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական մանաթի ներդրում, Արցախի պաշտպանական բանակի ամբողջական զինաթափում եւ կազմալուծում, իշխանության ամբողջական հանձնում ադրբեջանական իշխանությանը։ Ծրագրի յուրաքանչյուր փուլի համար նախատեսված է 3 ամիս։ Համադրելով բոլոր իրադարձությունները, կարելի է գալ եզրակացության, որ Մոսկվան եւ Բաքուն շտապում են։ Դրա մասին է վկայում նաեւ այն, որ ռուսական կողմը հաստատել է իր պատրաստակամությունը մոտ ապագայում Մոսկվայում արտգործ նախարարների երրակողմ հանդիպում կազմակերպելու վերաբերյալ։ Այդ հանդիպմանը կարող են քննարկվել ամենաբարձր մակարդակով պայմանավորվածությունների կատարման ուղիները, ներառյալ խաղաղության պայմանագրի շուրջ համաձայնությունը, որին կհաջորդի Մոսկվայում Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների գագաթնաժողովը եւ դրանում նշված փաստաթղթի ստորագրումը։ Հայկական կողմը նշել է, որ հրավերի առաջարկ չի ստացել։ Այս ֆոնին Ադրբեջանը շարունակում է քարոզչական հարձակումները, այս անգամ իսկի խմբի մեկ այլ համանախագահ Ֆրանսիայի դեմ։ Ադրբեջանական մամուլ անդրադարձելը Ֆրանսիայի սենատի նախագահի հայտարարություններին Հայաստանին պաշտպանական զենք տրամադրելու անհրաժեշտության մասին, նշել թե Փարիզն ուզում է մտնել Հարավային Կովկաս, Ֆրանսիան չի հասկանում, որ քաջալերում է Երևանի սադրանքներին, որոնց արդյունքում առաջին հերթին հենց Հայաստանն է տուժելու։ Օրերս Ադրբեջանում նույնիսկ հատուկ համաժողով էին գումարել, դատապարտելով Ֆրանսիայի քաղաքականությունը։ Եվ վերջում, այս պայմաններում, երբ Ռուսաստանն ու Ադրբեջանը ճնշում են մեծացնում են Հայաստանի գործող իշխանությունների Հայաստանի վրա, վարչապետ Նիկոլ Փաշինյանը շարունակում է բնականոն աշխատանքը։ Երեկ նա Արարատի մարզում ծանոթանում էր խաղողի մթերման ընթացքին, Արտաշատի ավտոշուկայում պայմաններին, մանկապատենական համալիրի մարզադպրոցի հիմնանորոգման աշխատանքներին, թե ինչ մեսիջ է հղում Փաշինյանն իր այսպես ասած չափավոր հանգստությամբ, հետևությունները թողնում ենք հեռուստադիտողներին։ Այսքան բան կա, չէ՞, ճանապարհային ոստիկանություն կա, չէ՞։ Կողքով անցել են, այս տարի անցած տարի մայթը սարքել են, հիմա տրակտորը կանգնած մայթի վրա։ Շատ լավ, ամենայն հարգանքով տրակտորի տիրոջ նկատմամբ է, տրակտորի նկատմամբ է, բայց որ քաղաքացի քայլելով գա, որտեղով ա, տրակտորի գլխով ա, թքնելու, դուրս ա գալու փողոց, ճիշտ ա։ Երթևեկության անվտանգության հետ կապված պրոբլեմ ունեցան, թե չունեցան։ Կամ մյուս քաղաքացին մայթի վրա բետոնը արել, բետոնը շաղախում։ Նախ այդ ասֆալտը փողենք ծախսել, ասֆալտը չէ արել, հետո չի մաքրելու, չէ, այդ բետոնը մնալու ատեղ և այդ մայթը կայքայվելու։ Ոչ մեկին հետաքրքիր չի, եղբայր, շատ ուրախ ենք, շինարարությունը սան, քո բակում արա շինարարություն։ Եվ թեմայի վերաբերյալ այս պահին Ստեփանակերտից մեզ է միացել Արցախյան պատերազմի վիրավորների միություն հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Բաբայանը։ Պարոն Բաբայան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։
Նախ հասկանանք Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի քայլը, դուք հուսահատու անելանելությունից բխող քայլ եք որակում, թե դրա տակ կան ինչ-որ հաշվարկներ։ Ես էլ եմ ողջունում, շնորհակալ եմ հարցի համար։ Արայիկ Հարությունյանի քայլը ես կասեի, որ անելյության բան չկա անելու, մնացել է, էդ էլ է պայքարի ձև, մնացել է պայքարի ձևը, նու դե դա իրանց տեսակետն է, իրանց պայքարելու ձևն է, իրանց գաղափարն է, ես չեմ կարող ուտեց, ասենք որակավոր չեմ ուզում տամ, քանի որ համաժողովրդակ է շարժում այնքը, հիմա մենք կոնկրետ ասում ենք սպասենք, կտեսնենք վերջը ինչ նպատակը ինչի ասում։ Բայց շատ կարևոր է, չէ, պարոն Բաբայան, հասկանալ նման քայլերը այդվում, այս համաժողովրդական շարժումը ինչ արդյունք կարող են տալ, որովհետև հակառակ դեպքում կստացվի առանց այն էլ նման հոգեբանական իրավիճակում գտնվող արցախայությանը էլ ավելի անելանելություն սերմացնող ինչ-որ գործընթաց է, երբ որ դրա ավարտը որևէ կարևոր հանգույցի հարցի լուծման չի բերում։ Ճիշտ ասած, ես պիտի մի թեթև ասենք, էքսկուրս եկարքով մի քիչ հետ գնանք, ուրեմն 1988 թվականին, 91 թվականին, ես նույն շարժումների եղել եմ, բայց դե մենք չպետք է մոռանանք, որ դրանից հետո ինչ է, ինչ հնարներ է զարգացել տարածաշրջանում, ու ասենք, որ ես կոնկրետ իմ տեսակետը ասեմ, որ արցախյան խնդիրը, արցախյան ես խնդրի կարգավորումը, ես չեմ տեսնում բանով, ցույցերով, ասենք, շարժումներով, ես չեմ տեսնում նման ձևի մոտեցումը, ես խնդրի կարգավորումը վերաբերյալ։ Ինչը վերաբերում է այդ ամբողջը, որ կազմակերպել եմ համաժողովրդական շարժումը, դա ես համարում եմ իրազեկման գործընթաց, իրազեկման գործողություններ աշխարհին, բայց դե չպիտի մոռանանք, որ մինչև այդ Հայաստանի Հանրապետությունը Հաղագայի դատարանում տատը շահեց Էլիևանչի Միջանցկի վերաբերյալ, ապա շրջափակման վերաբերյալ տատը շահեց։ Տեսեք, համաժողովրդական շարժումը շատ կարևոր է, որովհետև դա քաղաքացիական նախաձեռնություն է, որը մեսիջ ունի, այդվում միջազգային հանրությանը աշխարհին, բայց երբ այդ ամենին միանում է Արցախի Հանրապետության նախագահ, ազգային ժողովի նախագահը, որոնց լիազորությունները, պարտականությունները, պարտավորությունները սահմանված են սահմանադրությամբ, որոնցից շեղվելու իրավունք նրանք չունեն, դա այլ բնույթ չի ստանում։ Ստանում, այ ես ասեմ, որ եթե հետ գնանք նորից, ես այս վերջի երեք տարին, որ ես պիտի նորից ստիպված պետք է հիշեցնեմ, որ սույն թվականի մայիսի 15-ին էլի կազմակերպել է հանրավարակ, ես չեմ ուզում քաղաքականացնել դա, բայց կազմակերպել է Ստեփան Ակերտի հրապարակում հանրավարակ և իրազեկվել է իշխանությանը և բոլորի, որ ժողովուրդ գնում ենք այս վիճակին, ինչ ունենք, ես էլ դեր լավ, այս այս միշաբատից հետո, որ Արայիկ Հարությունյանը ասում է, միշաբատից էլ սպասենք, եթե բան չեն լի, կոշտ քայլի դնամ, ես չգիտեմ կոշտ քայլը որն է, ինքնապովանավորում, բայց դե ամենայն դեպս, որ իրազեկ ենք իրանց, ասել ենք, որ պատասխանատվություն պետք է ձեր վրա կարողանանք վերցնել, մասա ինչ անշանակում ասում, պետական ապարատը իջելա վրաններ, ես դա իմ համար կոնկրետ տեսակի համար դա անդունի համար, թե սահմանադրական սահմանադրությունում ինչ լիազորություն ունի, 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 ինչ լիազորություն
Պարոն Բաբայան, նաև հաշվի առնենք Արցախի շուրջ զարգացումները, մենք գիտենք, որ Արայք Հարությունյանը նամակ էր հղել Նիկոլ Փաշինյանի միջոցով թե Ռուսաստանի նախագահ Պուտինին, թե նաև Բրյուսել Շառլ Միշելին, եւ օրինակ տեսակետներ կան, որ քաղաքական, հա, գործընթացի տրամաբանությունը պետք է ենթադրեր, որ Արայք Հարությունյանը պետք է սպասեր այդ նամակների արձագանքին, պատասխանին, եթե այդ նամակներում կային հստակ քայլեր, հստակ պահանջներ, հստակ հարցադրումներ, ապա դրանից հետո նոր մտածվեր, քննարկվեր այսպիսի ծայրեղ գործողությունների մասին։ Հիմա տրամաբանությունը հուշում է, որ Բրյուսելից այդ նամակի պատասխանը առայժմ չկա, ապա հարցի առաջանում ինչու է Արայք Հարությունյան առանց սպասելու այդ նամակի պատասխանին գնում նման քայլի։ Նախ եւ առաջ Բրյուսելի այդ նամակի պատասխանը ստում է, թե չի է լինելու, որովհետև եթե լինի, արդեն կարելի է, արդեն ինչ-որ ասեմ, դրական փոփոխություն կարելի է։ Երկրորդը, այս նոր ասեցի, որ Հայաստանի Հանրապետությունը Հագայի դատարան տապը հաղթեց, շարեց, բայց էլի ոչ մի արդյունք Ադրբեջանի կողմից, որպես Եվրոպայի կողմից Ադրբեջանի ոչ մի ճնշում չկատարվեց, ոչ մի ճնշում չարեցին, որպես այդ միջազգը բացի։ Հիմա, եթե այդքանից հետո դեռ մարդիկ գիտակցում են, որ նամակներով, ասենք շարժումներով, եվրոպական ինչ-որ ՀԿ-ներով, թե ռուսական ՀԿ-ներով, վերջին տարածաշրջանից, այդ ՀԿ-ներով, որ պետք է մեր մասին խոսեն և մեր հարցը լուծվի, անընդունելի եմ համարում։ Ինձ թվում է, թե ես կարող եմ տեսակետով ասեմ, ինչ ձեր ես պատկերացնում ես խնդրի լուծումը, ստեղ պետք է լինի համաժողովրդական շարժում, բայց շարժումը պետք է լինի ներսում, ժողովուրդը պետք է համախմբվեն, ընտրեն իրենց ընտրյալին, և դա հարևանները կատեսնեն այդքանը, և այդ ընտրյալին լիազորություն, որպեսզի ընտրյալին լիազորություն ունենա այդ ընտրյալը, որպեսզի ժողովրդի կողմից անունից բանալից։ Վերջը։ Տեսեք, պարոն Բաբայան, բանակցողի մասին եք խոսում, ըստ էության պարզ դարձավ, որ Վաշինգտոնը առաջիկայում նախաձեռնել էր, վերջերս ներողություն նախաձեռնել էր Սոֆիայում հանդիպում Արցախի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների միջև, բայց նաեւ վերջերս հրապարակումներ եղան, գաղտնազերծումներ, այսպես ասած, որ ռուսական կողմի ճնշումների ներքո արցախյան կողմը հրաժարվել էր այդ բանակցություններից։ Սա գետնին վրա կարող էր որոշակի իրավիճակ փոխել, որովհետեւ ի վերջո աշխարհը, միջազգային հանրությունը այսօր առաջարկում է Ստեփանակերտին եւ Բաքվին երկխոսել, եւ դրա այլընտրանքային տարբերակը չի առաջարկում։ Մենք էլ ենք այդ նույն տարբերակը առաջարկում, որպեսզի Ստեփանակերտը եւ Բաքվին իրար հետ, ես որպես հասարակության ղեկավարիչ, ճշտել եմ այդ մտքին, որ պետք է իրար հետ խոսել Ստեփանակերտը եւ Բաքվին։ Եվ ինչ վերաբերում է, ասենք, երրորդ կողմին բան, Բաքվում կոնկրետ դիրքորոշումը հայտնի էր, ինքը իր պահանջը դրել է, որ երրորդ կողմ չպետք է լինի։ Լսեցինք Արցախյան պատերազմի վիրավորների միություն հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Բաբայանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։